Հատուկ լուծույթով տարայում Հայաստանում ապրող միասեր կուսածին մողեսներն են։ Տեսակի պոպուլյացիաները ներկայացված են միայն էգերով, բազմանում են առանց արուների։ Պրոֆեսոր Մարինե Առաքելյանը թեմայի շուրջ վերջին 10 տարվա հետազոտությունները ամփոփել է Q1 վարկանիշային միջազգային հանդեսում՝ խորագիրը կուսածին մողեսների էվոլյուցիան։ Հայաստանի ու այդ Արաքսի հովիտի տարածքը բավականի կարևոր է հենց դրանով, որ այստեղ բնությունը դրեց մի հատ փորձ տեսակների խաչասերում։ Մեծ լավ արտահայտված այդպես հայտնի այդ օրինակը դա կուսածին մողեսների։ Կուսածին մողեսները առաջին անգամ հայտնաբերվել են Հայաստանում, հետո դրանց այլ տեսակներ նաև տարբեր երկրներում։ Երևանի պետական համալսարանի պրոֆեսորը արտերկրի գիտնականների հետ ուսումնասիրում է, թե ինչ մեխանիզմով են կուսածին մողեսները բազմանում առանց արուների, երբ մեկ մողեսից կարող են առաջանալ բազմաթիվ կուսածին առանձնյակներ։ Մի անհատը կարող է դա հազարավոր, միլիոնավոր անհատներին ստացվում է, շատ արագ գնում է այդ տարածումը, շատ արագ, այդպես ասենք, չի ծախսվում էներգիա, ռեսուրսներ արուների վրա, այդ առաջինը, երկրորդը, արուները չեն բաժանում տարածք։ Հիմա մեր երկրում կան 4 տեսակի կուսածին մողեսներ, կաթնասունները ևս ունեն կուսածնություն ապահովող գեներ, սակայն նման զարգացման համար օրգանիզմում առկա են արգելող մեխանիզմներ։ Պրոֆեսորը աշխատում է հիպոթեզի շուրջ, ըստ որի բոլոր օրգանիզմերում գոյություն ունի կուսածնություն, այնի հայտ է գալիս, երբ ստեղծվում են անբարենպաստ պայմաններ։ Կուսածին տեսակների այդ բազմացման ձևը կարա լինի մենակ այն ժամանակ, երբ նրանց վրա ազդում է ինչ-որ ստրեսային ֆակտոր, այսինքն եթե ինչ ամեն ինչ լավ է, նրանք չեն փոխի նրանց պահվածքը, այսինքն պետք է լինի ստրես, պետք է լինի ինչ-որ էքստրեմալ պայման, որը բրդի էվոլյուցիան։ Պրոֆեսոր Առաքելյանի ղեկավարությամբ հրապարակվել են նաև Հայաստանի ինվազիվ կենդանատեսակների մասին գիտական հոդված։ Ներկայացվում են 40 տեսակի օտարածին կենդանիներ, որոնք տարբեր ժամանակներում հայտնվել են մեր երկրի տարածքում։ Հատուկ անդրադարձ է կատարվում Հայաստանի կենսաբազմազանության և մարդկանց առողջության համար պոտենցիալ վտանգներին։ Վերջի 5 տարի իհարկե տեսակների քանակը մեծանում է, այսինքն հիմա կլիմայի փոփոխությունը, մարդկանց ակտիվությունը, տարբեր այդ արևտրի տարբեր երկրից ներմուծվող ապրանքը նրանց հետ միասին բերում է եւ կենդանիներին, եւ կենդանիները ստեղ չունենալով ոչ մի թշնամի կարողանում են զավթել այդ էկոհամակարգը։ Ինվազիվ կենդանատեսակների մեջ մեծամասնություն են կազմում միջատները, քիչ չեն նաև ինվազիվ ձկնատեսակները։ Օրինակ ամուրյան նրբաձուկը Հայաստանի առավել մեծականակ եւ արագ տարածվող տեսակներից է, փոքր չափսի է եւ անպիտան որպես սնունդ, բայց թվականակով գերիշխում է Հայաստանի ջրակալներում։ Շրջակա միջավայրի նախարարությունը մշակել է ենթաօրենսդրական իրավական ակտեր ինվազիվ տեսակների տարածվածության ուսումնասիրության, դրանց ներմուծումը սահմանափակելու նպատակով։ Վահե Դավթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։